Կոտայքի մարզի Գեղաշեն համայնքում Վարդանյանների ընտանիքը բնակարանամուտ է տոնում։ Երկար տարիներ ապրելով հայրական տանը չէին կարողացել նորոգել կիսակառույցը, որտեղ պատերից բացի ոչինչ չկար։ Վիվասել MTS-ի և Fuller տնաշինական կազմակերպության օգնությամբ Վարդանյանները հին տան հիմքի վրա նորը կառուցեցին։ Էս անպայման ուզեցին մենք առաջացնել։ Այս ընթացքում առաջի գործը, որ նպատակային է, հնարավորության դեպքում երեխեքին կնքելն է լինելու։ Կնունք։ Հաջորդ կանգարը նույն համայնքում էր, այս բնակարանում նորոգել էին տանիքն ու ներքին հարդարման աշխատանքներ կատարել։ Սա հանգույցն է տանիքն ենտեղ, սալիկը պատերը ծիպախի, կար արելիկը սիստեմը առապած է, բայց սալիկը պատված չէ։ Տանիքները ցավոք մեր բոլոր գյուղերի եւ բոլոր համայնքների ամենացավոտ կողմերն են, որովհետեւ 50-60-ականներից անգամ մարդիկ տանիքներ են ստեղծել եւ տանիքներ են կառուցել եւ չեն կարողացել նորոգել առ այսօր։ Նոր տանիք ունեցավ նաեւ Կամարիս համայնքի եւս մեկ ընտանիք։ Ասում են անընդհատ ցանկացել են նորոգել բնակարանը, սակայն տանիքի պատճառով չեն նախաձեռնել, իսկ տանիքը նորոգելուն միշտ գումարը չի հերիքել։ Հիմա արդեն վստահ կարող են սկսել ներքին հարդարման աշխատանքները։ Քո մայրիկը հոնման պիտի 10 սատ վերածել էլի, 10 սատ, հա։ Կասեմ իրեն, եթե ֆերժան ասեմ, չգիտեմ։ Եթե մի քիչ մտածենք այս ծրագրի մասին, արդյոք ինքը լավ ծրագիր է կամ նպատակային ծրագիր է, ես կասեմ այո, որովհետև երբ մտնում ենք տունը եւ տեսնում ենք ընտանիքը ոգևորված եւ թրականը այսպես նայում թեպի ավական եւ արդեն երմետքից հանել այն կաղապարը, որ ինքը պետք է տողնե երգիր ու գնա ապրի դուրսում, արդեն դա նշանակում է, որ մեր ծրագիրը իրականացրել է իր նպատակը եւ մարդիկ արդեն ուզում են մնան այստեղ եւ ուզում են գառուցեն եւ ավելի հույսով ու հավատքով են լեցվածի հանդեպ ավական։ Այս ծրագրով Կոտայքի մարզում բնակարանաշինության աջակցություն է ստացել 6 ընտանիք։ 5 տարվա ընթացքում բնակարանաշինական ծրագրով աջակցություն է ստացել 135 ընտանիք և ներդրվել է մոտ 333 միլիոն դրամ։ Աղվան Ասան, Անդրանիկ Արթանյան, ժամ լրատվական։